Doamna Pașinian, caravarutian, gorzoh, țeragrum, am la grăvate, vor întumbele ieri cu azarxan, mectiva, canearta, pentru țumnericeto, se vor spita chi vera grăvate, vor haestani, hara petuțiunea, arțahi, ambătangutian, ierașca vorne. Grăvate, naiva, rusastani, dașnuțian, ha, faunerii, nergaițiunea, ait ambătangutian, care vor paimaneriți mecne. Hima, Caravarutune, Varchapet Tinkov Pashinyan, vorbesc ambatangutian ierashkhavori, derume gnum banaktsum Azerbaijani nakhagayi het, duk artsakhtsineri anunis nran tsakatagire voroshelu hartserne khnnarkum, duk katarumek artsyok ait ierashkhavori dere, te inchpes zer patgamamornerits mekn er asel, Hayastani ambatangutyunne chen karogh apohovel elur mnats Artsakhi. Shnorhakal. Ես արդեն ասացի, որ բանակցությունների ընթացքում մենք Լեռնային Ղարաբաղի ճակատագիրը որոշելու, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ճակատագիրը որոշելու հավակնություն չենք ցուցաբերում, եւ ես կարծում եմ դեռ 2015 թվականն եմ ասել, որ դա սխալ բանաձև է։ Այդ ճակատագրի հարցում որոշիչ դերը պետք է ունենա Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը։ Բայց դուք եք բանակցում։ Հա, շատ լավ։ Մենք բանակցում ենք նաև այն մասին, որ պետք է տեղի ունենա միջազգայինորեն տեսանելի խոսակցություն Լեռնային Ղարաբաղի հայության և Ադրբեջանի միջև, այսինքն Բաքվի և Ստեփանակերտի միջև։ Միջայլոց ասեմ, որ դա մեր բանակցությունների թեմաներից մեկն է։ Ինչ վերաբերվում է Հայաստանի Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավոր լինելուն, և նաև Հայաստանի Հանրապետության և իմ ստորագրությամբ են Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը մուտք գործել Լեռնային Ղարաբաղ։ Եվ Լեռնային Ղարաբաղում անվտանգության ապահովման միջոցների և մանդատի մասին, ինչպես արդեն ասացի, Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարները ստորագրել են փաստաթուղթ։ Եվ ելի եմ ասում, ճիշտ է, դա նախատեսված է եղել, որ նաև Ադրբեջանի նախարարը պիտի ստորագրի, բայց փաստն է, որ Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարները ստորագրել են այդ թուղթ։ Այսինքն նրանք չեն ասել, որ եկեք տեսնենք Ադրբեջանը ստորագրում է, թե չէ, որից հետո մենք որոշենք ստորագրենք, թե չէ, նրանք ստորագրել են։ Եվ նաև սրանով Հայաստանի Հանրապետությունը անվտանգության երաշխավորում իր դերակատարումը կատարում, որովհետև տեսեք, եթե գնանք ավելի առաջ, Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորն է, ինչպես մենք սիլոգիզմ փորձենք ձևավորել, Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունն է։ Այսինքն միշտ է, ես արդեն ասացի, որ մենք այդ բանաձևով ենք առաջնորդվել։ Եվ հետևաբար այդ, որ ասում եք, Հայաստանի Հանրապետությունը սկի իր անվտանգությունը չի կարող։ Մենք չենք ասում, ձեր պատգամավորներից մեկը։ Այո, մեր պատգամավորներից մեկը։ Հայաստանի Հանրապետությունը այս տրամաբանությամբ, եթե ինքը իր անվտանգությունը կարողանար ապահովել, մենք մեր անվտանգության հիմքում այն բանաձևը չէր լինի, որ Ռուսաստանի Դաշնությունն է Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը։ Եվ հետևաբար, այո, ձեր բարձրացրած հարցերը, իրենք շատ լուրջ հարցեր են, բարդ հարցեր են, և այդ հարցերի բարդության պատճառովը, որ մենք ուղղակի այդ հարցը ուղղակի 1 կամ 2 կամ 3 գործողությունով հնարավոր չի լինելու լուծվել։ Իմ ասածը և իմ կոչը հետևյալն է։ Գիտեք, ես ինչն է ավելի կարևոր ինձ համար, որ մենք, այո, դուք խոսում եք մեզ և ձեզ հայտնի բանաձևերով, դուք խոսում եք բանաձևերով, որ և մեզ համար, և բոլորիս համար շատ երկար տարիներ ընդունելի են եղել։ Ես ուրիշ բան եմ ասում, ամենայն հարգանքով և բան չդնելով, կասկածի տակ չդնելով այդ բանաձևերի գույությունը և այդ բանաձևերի հարազատությունը մեզ բոլորիս, ես ուրիշ հարց եմ դնում, եկեք նայենք այդ բանաձևերը ինչքանով են ճշգրիտ արտացոլում իրականությունը և ինչ կապ ունեն իրականության հետ։ Մեր հիմնական խնդիրը դա է, մեր հիմնական խնդիրը նա է, որ մեր խոսույթները և մեր նպատակները շատ հաճախ
իրականության հետ կամ կապ չունեն, կամ թույլ այդ կապը, եւ սա բերում ճգնաժամերի։ Մեր խնդիրն այն է, որ մենք իրականության նոր դիտանկյուն փորձենք ունենալ, եւ այդ դիտանկյունից տեսնել, ստուգել, ռեֆլեքսիա ենթարկել մեր ընկալումները, ինչքանով են այդ ընկալումները ճիշտ եւ իրական։ Այո, չի բացառվում, եւ ավել ճիշտ ոչ թե չի բացառվում, պատրաստ ենք նաեւ քննարկել մեղադրանքները։ Բայց եկեք հասկանանք, եթե սխալվել ենք, ինչու ենք սխալվել եւ ինչպես ենք սխալվել։ Որտեղ տեսեք, շատ հաճախ ասում են, որ պատերազմի մեղավորությունը իմն է, շատ լավ։ Եկեք հասկանանք գործողությունը, թե որն է լինելու են գործողությունը, որը մեզ հնարավորություն պիտի տար խուսափել պատերազմից։ Ինչ ենք անընդհատ ինքներս մեզ հետ բաներով, դիվանագիտական ձևակերպումներով խոսում։ Հարց, այսինքն ճիշտ ձևակերպումը այն է, երբ որ այդ շրջանները պետք է հանձնվեր եւ ընդունվեր Հայաստանի Հանրապետության կողմից Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի անորոշությունը եւ դեֆակտո արձանագրումը նրա որպես Ադրբեջանի մաս եւ Լեռնային Ղարաբաղից հերացած ադրբեջանցիներին վերադառնալու եւ Լեռնային Ղարաբաղի կառավարմանը մասնակցելու հնարավորություն տալը։ Հիմա հետահայաց կարելի ասել, այո, նա գուցե ավելի լավ կլիներ, քան այն ինչ որ մենք այսօր ունենք։ Բայց այն ժամանակ ով ում կհամոզեր, որ դա մի ճանապարհ է, որով պետք է գնալ։ Ով ում կհամոզեր։ Մի պայմաններում, երբ որ մենք գիտեինք, որ մենք ունենք ուժեղ բանակ, մի պայմաններում, երբ գիտեինք, մենք ունենք հուսալի դաշնակիցներ, եւ այլն, եւ այդպես շարունակ, մի պայմաններում, երբ որ պաշտոնական զեկույցներ էր դրված սեղանին, որ մենք ի վիճակի ենք ոչ մի քայլ հետ տրամաբանությամբ գործել։ Հասկանում եք, ես ամեն ինչը, ես հասկանում եմ, ես ուզում եմ ասել, չեմ ուզում ոչ մի հնարավոր մեղադրանք, այսպես ասած, բան անել, շեղել, այդ հասկացանք, այդ ամեն ինչը կա, եղել է, գոյություն ունի օբյեկտիվորեն, ես ասում եմ, եկեք ավելի խորը դիտենք։ Մեզ նույնիսկ ռենգենի մակարդակը չի բավարարի հարցը ամբողջությամբ հասկանալու համար։ Սա ԴՆԹ մակարդակի խնդիր է։ Եվ ես պատերազմից հետո, երբ որ խոսում էի հայրենասիրության մեր մոդելի մասին, մեր, ոչ թե մեր ասելով, ես նկատում եմ մեր ու ձեր, մենք պետք է մի բան հասկանանք նաև։ Ես որ ասում եմ ԴՆԹ մակարդակի խնդիր է, ինչ պետք է հասկանանք։ Մենք պետք է հասկանանք, որ հայրենասիրության մեր մոդելը սովետական մոդել է, հայրենասիրության, հայկական հայրենասիրության սովետական մոդել է, որը իր խորքում լուրջ հակասություն ունի Հայաստանի պետության և պետականության հետ։ Եթե մենք այս մակարդակների չգանք, մենք այդ ձեր բոլոր ասած հարցերը և թնջուկները չենք լուծի։ Ավելին ասեմ, այս հարցերի գալու դեպքում էլ ոչ մի երաշխիք չկա, որ այդ թնջուկները կլուծեն։ Բայց այս պարագայում մենք կստանանք հնարավորություն, այն մյուս պարագայում մենք հնարավորություն չենք ունենա։ Այսքանը, շնորհակալ եմ։